Ամբլիոպիայի բուժման ընթացքում կարևոր է երկու աչքերի տեսողության սրության բարձրացումը, որը հետագայում հնարավորություն է տալիս աշխարհը ընկալել եռաչափ հարթության մեջ։ Ամբլիոպիայի հիվանդների բուժման գործընթացը բավականին երկար գործընթաց է, մեծ հմտություն և համբերություն է պահանջում և բուժանձնակազմից և երեխայի ծնողներից։ Այդ իսկ պատճառով պացիենտները, երբ որ դիմում են մեզ, արդեն երկար տարիներ մենք շարունակում ենք միասին համագործակցել, որպեսզի արդյունքում ունենանք լավ տվյալներ և տեսողության սրության առումով մեծ առաջխաղացում։ Յուրաքանչյուր աչքի տեսողության սրությունը պետք է լինի 0.4 տասնորդականից բարձր, որպեսզի մենք կարողանանք հետագայում ապահովել երեխաների մոտ տարածական տեսողություն։ Ամբլիոպիայի բուժումը իրենից ներկայացնում է պլեոպտիկ բուժում, քանի որ պրոցեսը ֆունկցիոնալ իջեցման պատճառով է, տեսողության սրության ֆունկցիոնալ իջեցման պատճառով է ի հայտ գալիս, քանի որ ամբլիոպիայի առաջացման պատճառը ոչ միայն ամենտրոպիան է, այլ նաև պրոցեսի կենտրոնական ճնշումը, այդ իսկ պատճառով միայն ակնոցների նշանակումը դրական արդյունքներ չի կարող հասցնել։ Օգնող միջոցներից են նաև ցանցաթաղանթի ընդհանուր լուսավորումը և Հայդինգերի ֆենոմենի հիման վրա անցկացվող վարժությունները։ Օգտագործում ենք նաև նմանության սկզբունքով ցածր տեսողության սրության մարզման վարժությունները։ Հաշվի առնելով, թե տվյալ պացիենտի մոտ ինչպիսի արտահայտվածություն ունի ամբլիոպիան, մենք բուժման ընթացքում օգտագործում ենք տարբեր վարժությունների համադրություններ։ Խորը, բարձր աստիճանի և միջին աստիճանի ամբլիոպիայի ժամանակ հաճախ օգտագործում ենք ցանցաթաղանթի կենտրոնական փոսիկի լազերային լուսավորում կամ լոկալ կուրացնող լուսավորում մոնոբինոսկոպ սարքի միջոցով։ Մեծ կիրառում ունեն համակարգչային մի շարք ծրագրեր և կախված տեսողության սրության բարձրացումից բուժման ընթացքում աստիճանաբար փոքրացնում ենք առաջարկվող տեստ օբյեկտների չափը և կոնտրաստայնությունը։ Կարևոր են տարբեր տիպի ստիմուլյացիոն վարժությունների անցկացումները, հատկապես գունաֆոտո ստիմուլյատրի վրա, և իհարկե բուժման կարևոր եղանակ է բացական հաջորդական պատկերների ստացումը, որը մինչ այդ արդեն նշեցի։ Միջին և թույլ աստիճանի ամբլիոպիայի ժամանակ հաճախ օգտագործվում են առվակ կոչվող սարքի վրա վարժություններ, ունենք այդ սարքի երկու տարբեր մոդիֆիկացիաներ, շատ կիրառելի է ամուատոս համակարգը ամբլիո 1 կցորդով, որը նույնպես նախատեսված է ամբլիոպիայի բուժման ժամանակ օգտագործելու համար, սա իրենից ներկայացնում է գունա մագնիտո ստիմուլյատոր։ Եվ իհարկե նորից համակարգչային հատուկ ծրագրեր, հատկապես այդ ծաղիկ ծրագիրը, որի աշխատանքի սկզբունքը, ինչպես ասացի, նմանության սկզբունքով ցածր տեսողության սրության բարձրացումն է։ Ավելի փոքր տարիքի երեխաների մոտ, ովքեր տարապում են խորը բարձր աստիճանի ամբլիոպիայով և նաև օբսկուրացիոն ամբլիոպիայի դեպքում, մեծ կիրառում է ստացել սպեկլ լազերի օգտագործումը։ Օգտագործում ենք նաև մակուլոստիմուլյատոր կոչվող սարքը MKS-C համակարգի միջոցով։ Ուզում եմ նշել, որ բուժումները անցկացվում են կուրսային տարբերակով, յուրաքանչյուր կուրսի տևողությունը հաշվի առնելով երեխայի տարիքը, առաջ խնդրի արտահայտվածությունը անցկացնում ենք 10-ից 15 օրերի ընթացքում և սրանք կարելի է պարբերաբար կրկնել տարվա մեջ 2-ից 3 անգամ մոտավորապես 4 ամիս ինտերվալով։
Ուզում եմ շեշտել, որ ամբլիոպիայի բուժումը սկսվում է այն պահից, երբ պացիենտը կամ ծնողները դիմում են բժշկի։ Սկսած մի քանի ամսականից մինչև մեր բուժման գործընթացը ավարտում ենք մինչև 13-ից 15 տարեկան հասակը։ Որքան վաղ է հայտնաբերվում խնդիրը, այնքան արդյունքները լինում են ավելի բարձր։ Այդ իսկ պատճառով դիմում եմ բոլոր ծնողներին, խնդրի հայտնաբերման ի հայտ գալու պահից զինվեք համբերությամբ, դիմեք բժշկի և եղեք հետևողական։